Աբջան, մանուվերներ չես տացել։ Նվերներ։ Լավ, լավ, նայք հա, հետո չպոշմանեք։ Չէ, ոչ մինձև չի նում էրեխեքին անել։ Չէ, հաստատ չեմ, որ նստեղիս տոցվա։ Դե իրականում չեմ ասի, որ չես ըմբոտում մեղավոր չես, որովհետև ստեղ կատարվածի համար մենք բոլորս էլ մեղավոր ենք։ Եթե ինչ-որ մեկը իմ աղջկան տանել ու թենց հետ բերեր, ես ոչ թե ոստիկանություն կգանչեի, այն հատ ակ, հատ կսպանեի։ Դու այդ երեխեքին մատնեցիր, մամ, ի՞նչ ես արել, մամա։ Ես ուղղակի քեզ պաշտպանում եմ։ Նույն գնա այստեղից։ Քիչ մարդ է էլի, թողնա տերեսը տենամ դուրս գամ, էլի արա։ Ձերը։ Ելք չկա, չկա։ Տիկին Արամյան,